Սիրելի Աստծո ժողովուրդ, բարև բոլորիդ։ Այսօր բաներ կասեմ, որ շատ շատերին հնարավոր է որ դուր չգա, բայց շատ կարևոր է, որպեսզի լսեք այն, ինչ որ ես այսօր Տիրոջից առնելով ձեզի կասեմ։ Շատ հաճախ գիտեցեք, ամեն մեկիդ կյանքում որ կու գա անեծք, դուք ինքներդ եք դուռ բացել սատանայի համար։ Ես շատ հաճախ կտեսնեմ, որ մարդկանց հետ հատիկ-հատիկ աշխատանք կտարվի, փաստերով, ապացույցներով ցույց կու տաս, որ էս ինչ կամ այն ինչ բան մեղք է, բայց այդ տվյալ մարդու կյանքում փոփոխություններ չի գա։ Ու ի՞նչն է պատճառը։ Որովհետև իրանք չեն ուզոր Աստծո ուզածի պես եղնին, վարվին, որպեսզի օրհնություններ ժառանգեն։ Իրանք կուզեն, որ Աստված իրանց ուզածի պես վարվի։ Երբեք այդպես չի կրնա անի, սիրելիներ։ Աստված չէ մեր երեխեն, մենք ենք Աստծո երեխեն, ու շատ կարևոր որ գիտակցենք վերջապես։ Աստված կանգնեցրել է և աղոթքի ծառայությունը, և ուսմունքի ծառայությունը մեր խմբակում ևս, որովհետև ինձ ցույց է տվել, որ կան մարդիկ, որոնք պարզապես կլսեն, բայց չեն քայլել կատարյալ հնազանդության մեջ։ Հիշեք, եթե դուք ունիք դուռ, բաց դուռ սատանայից, ինքը օրինական ձևով կմտնի քու կյանքիդ մեջ ու Աստված իրան չի կրնա արգելել, որ մտնի, որովհետև դու իրանն ես, իրան պատկանող իրեր ունիս քու տանդ մեջ, իրան պատկանող հագուստներ կկրես, իրան պատկանող հարդարանքներից կհարդարվես։ Դու ամբողջությամբ Տիրոջինը չես։ Իսկ ի՞նչ կրնաս իմանաս, թե դու իրը ունիս, իրան պատկանող հագուստներ կկրես, թե չէ, քննեք, աղոթեք, Աստված ձեզի կհայտնի։ Ես իմ ալիքիս մեջ չափից դու շատ տեսանյութեր եմ տեղադրել։ Ու հիշեք, եթե դուք ձեզի կարտարացնեք այսօր ձեր արարքները ու կմտածեք, որ Աստված մենակ ներսին կնայ, դրսին չի նայ, կամ չի նայ, թե դու ինչ իրեր ունիս քու տանդ մեջ, չարաչար կսխալվիս, որովհետև դու կրնաս քեզի խաբես, բայց օրինական դաշտի մեջ դու սատանայի իրերը քու տունդ կրես։ Շատ շատեր ինձ կրնան զանգեն, 1000 անգամ խոսան, աղոթենք, բայց իրանց ընտանիքի մեջ փոփոխություն չի մտնի։ Գիտեք ի՞նչն է պատճառը։ Որովհետև շատերը ուղղակի կհարցնեն, բայց կյանքերը չի փոխվի։ Դրա համար Աստված մի նորից ինձ ասել է զտել։ Զտել ու մաքրել թե խմբակը, թե ծառայություններ անցկացնելը սահմանափակ այն մարդկանց հետ, ովքեր անկեղծորեն կուզեն փոխվին։ Որովհետև ժամանակը կարճացել է, ու ես ժամանակ չունեմ կորցնելու այն մարդկանց վրա, որոնք որ կուզեն, որ Աստծուն իրանց օրենքներին ենթարկեցնեն, ոչ թե ենթարկվին աստվածային օրենքներին։ Ում որ տրված էր, հույսով եմ, որ հասկացաք այն, ինչ որ ձեզի ասի, ու իմ նպատակը սնիկ չէ, որ ես ինչ որ բաներ ասեմ, ձեզի դուր գա։ Իմ նպատակը սնիկ է, որ ես ասեմ այն, ինչ որ Տիրոջը դուր կու գա ու ինչ որ Տերը կպատվիրի, որ ձեզի ասեմ։ Նոր տարվա հետ կապված ասեմ։ Ինչ կկարծեք, Նոր տարին քրիստոնեական տոն է։ Նախ ես ձեզի մի հատ նմանություն ասեմ, որ նոր ինձ Աստված այսօր բացեց ու դուք էլ կրնաք տեսնիք կամ չտեսնիք այդ նմանությունը, որովհետև ամեն մարդու տրված չէ տեսնել խորություններ։ Խորություն տրված է տեսնելու այն մարդկանց, որոնք որ անկեղծորեն Աստծուն կուզեն պաշտեն ու երկրպագեն։ Բերեմ օրինակ, որ նոր մենք քննեցինք, մոգերին Աստված ցույց տվեց Հիսուսի տեղը աստղի միջոցով, իսկ Հերովդեսից զգուշացրեց, որ մոգերը փախնին։ Այսինքն, Աստված իր ճշմարիտ խոսքը ցույց կու տայ այն մարդկանց, որոնք որ Աստծուն կուզեն երկրպագեն, ու այն մարդկանցից կփակե, որոնք որ Աստծու փառքը կուզեն գողնան, ինչ որ Հերովդեսն էր։ Նոր տարին միանշանակ կրնամ ասեմ, որ քրիստոնեական տոն չէ։ Մի բացատրեմ ինչի։ Այսօր շատ եկեղեցիները ինչ որ ոչ թե ավետարան կը քարոզեն, այլ աւետարան կը վաճառեն, մարդկանց սրբութիւն չեն քարոզեր, ճիշդը չեն քարոզեր, որպեսզի շատերը չեշտան, որ կրնանան շատ զոհաբերութիւններ բերեն եկեղեցիներին, նմանապէս այսօր, Նոր տարին, Յիսուսի անուան տակ, Յիսուսի որպէս ծնունդ տօնելու նպատակով մեծ փողեր կաշխատին։ Այսօր արդեն ամեն ինչը համարյա կրկնապատկվել է, ձուն հասել է տեղեր կա 100 դրամի։ Մածունը, սմետանը, ամեն ինչը թանկացրել են։ Ինչ կապ ունի Յիսուսի ծնունդի հետ Նոր տարին։ Մի այդ հարցին անդրադառնանք։ Պարզ ձեզ ասեմ, ոչ մի կապ չունի, որովհետև Յիսուսը ծնվել է ոչ հունվարի 6-ին, ոչ 7-ին, ոչ էլ դեկտեմբերի 25-ին։ Աստվածաշնչի մեջ պարզ կու տայ, որ երբ որ Յիսուսը ծնվավ, հովիվները հօտերը կարածացնեին լեռների մեջ, իսկ տվյալ վայրում, Բեթլեհեմ փոքր Եփրատա քաղաքում, որտեղ որ Յիսուսը ծնվել է, հովիվները հօտերը չէին կրնա արածացնեին ոչ դեկտեմբերի 25-ին, ոչ էլ հունվարի 6-ին։ Դիք կրնա եղներ հոկտեմբերի վերջ կամ նոյեմբերի սկիզբ։ Շատ յաճախ այդ ձևով կբացատրվի։ Թեկուզ վերցնենք սպես մի հատ փաստ։ Յիսուսը ծնվել է դեկտեմբերի 25-ին, դեկտեմբերի 31-ին կամ հունվարի 5-ին կամ 6-ին։ Որտե՞ղ է գրած, որ Յիսուսի ծնունդը պիտի տոնենք։ Շուկով, այն աստիճանի, որ խոսքի մարդիկ վարկեր, պարտքեր կվերցնեն, հարսնիքներին կան ծախս չեն տեսնի, ինչքան Նոր տարվան կզարմանաս, յաշիկներով կառնեն ամեն ինչը։ Մրցակցություն, պիտի խոզի փու դեղնի, հավ պդեղնի, հնդկահավ պդեղնի, կալբասը, պաստուրմեն, վիճինան, ամեն ինչը պիտի եղնի, որովհետև Նոր տարի է, կակալը։ Ես գիտեմ, որ հիմնականում այդ չարազն էլ մարդիկ կառնին Նոր տարուց Նոր տարի։ Որ պիտի անպայման անի, դիք որտեղ է գրած։ Դիք պարզապես գերություն է, կամ ձմեռ պապը, որ նոր պարզապես ստություն տարածող է։ Սանտա հենց դիք սատանա բառի արմատն է։ Եթե դուք պոիսկ տաք ու շատ խորությամբ ուսումնասիրեք, դուք կտեսնեք, որ հենց ձմեռ պապի կերպարը ստեղծված է ստությունից։ Ձմեռ պապը եկավ, քեզ էս ինչը բերավ, ձմեռ պապը եկավ, էն ինչը բերավ։ Ու շատ պղծությունների մասին կիմանաք։ Ես շատ խորությամբ ուսումնասիրել եմ։ Ես գիտեք ինչ էլ տեսանյութեր չեմ տեղադրել, որովհետև ես տեսել եմ մի բանը, որ սես թե չսես, մարդիկ կենեն պես ինչ որ իրանք կուզեն։ Փնտրեցեք ու կգտնեք, խնդրեցեք ու կտրվի։ Անձամբ փնտրեք, գրեք։ Օրինակ կրնաք նայեք Духовный мир, Գեդեոն TV, Голос Стража։ Այդ ալիքների մեջ շատ լավ կուտա, թե որտեղից է ծագել Նոր տարին։ Օրինակ իմ մամաս մահացել է մոտ մեկ ամիս առաջ, ես տարի չեմ ենե, Նոր տարի չեմ ենե, որովհետև ես կտեսնում որ անիմաստ բան է, որտեղ է գրած կամ տոնածառների, այդ խաղալիքների, այդ ամեն ինչի սկզբունքը ուրդից է առաջ եկել։ Մի հատ դուք քննեք, ես ձեզի հեչ բան չեմ ասել, ինչի՞ չեք փորձել քննեք։ Առավոտնից իրգուն բլինճիկ սարքելու տեղը, տոլմա սարքելու տեղը, սկան ծախսեր ընելու տեղը, հələ մեզ ժամ երկուս տրամադրեք, տեսեք, թե Նոր տարին որտեղից է եկել տոնը, որ այսօր ձեզի գերության մեջ կմտցնե։ Նոր տարվա չափ հեչ մի անգամ մարդկան չի սխտի։ Առավոտնից իրգուն կանայք կենեն, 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 հետո է ենելուց հետո պիտի սորի ծնոր տունն էշ տանը, նորի ծնոր տունը։ Անկախ իրանցից ուտեն, ծանրություն կա։ Դիք ինչ կրնա քրիստոնեական տոն եղնել։ Քրիստոնեական տոնը սիկ է։ Հացը ու գինին Հիսուսը առավ ու տվեց, սա արեք ինձ հիշելու համար։ Նոր տարի է, փառք Աստծուն, հավաքվեք ձեր ընտանիքով, օրհնեք, շնորհակալություն հայտնեք Տիրոջից, որ այս տարի է կենդանի մնացեք ու թերթեք հաջորդ օրը։ Ու այդ Նոր տարին թող եղնի ձեզի համար ամեն օր, ամեն օր տոնեք, որ դուք երկրորդ օրը նորից կենդանի եք մնացել։ Ժողովուրդ ջան, եթե կուզեք, որ Հիսուսի ծնունդը տոնեք, Հիսուսի ծնունդը տոնեք ձեր ներսում։ Ահա որն է իսկական Հիսուսի ծնունդ տոնելը։ Խնդրեք, որ Հիսուսը ապրի ձեր մեջ, քայլե ձեր միջից, խոսա ձեր միջից ու գործե ձեր միջից։ Սիկ է Հիսուսի ծնունդը տոնելը։ Ձեր ամենալավը զոհաբերեք Տիրոջը, ինքը ծնվավ եկավ, որ քեզի հավիտենական կյանք տա։ Աստծուն չի ուրախացնե ձեր ճոխ սեղանները, որ ձեզի կկոդորեք, որ չգիտեմ ինչ սեղաններ դնեք։ Աստծուն կհետաքրքրե ձեր սուրբ կյանքը։ Այսօր շատ շատեր Աստծո խոսքին նույնիսկ ժամանակ չեն տրամադրեն, ինչի որ հարևաններին ու բարեկամներին զարմացնեն իրանց սեղաններով։ Էն ինչ որ կսեմ, ես էլ երկար բարակ չեմ ուզել խոսամ, որովհետև իրականում երկու օրը իմ մեջս շատ տխրություն կա, որովհետև ես կտեսնեմ, որ մարդիկ հիմնականում նույնիսկ Աստծո խոսքը օգտագործեն իրանց օգտի համար ու կուզեն, որ Աստծուն ծառայեցնեն իրանց նպատակների համար, ոչ թե իրանք ծառայեն Աստծուն Աստծու կամքը կատարելու համար։ Վախեցեք Աստծուց ու սրբության մեջ քայլեք։ Քանի ժամանակ ունիք, ապաշխարեք ու ապաշխարության արժանի պտուղներ բերեք։ Ժամանակը շատ կարճ է։ Ու Հիսուսի ծնունդը նշեք ձեր ներսում, ցնծացեք, ուրախացեք, որ Հիսուսին հրավիրել եք ու կապրի ձեր կյանքերի մեջ։ Իսկ այդ ստից ծախսերը, որ նոր ձեզի կմտցնե գերության պարտքերի մեջ ու գերհոգնած վիճակով կգնիք, վերացրեք ուղղակի, որովհետև դիք Աստծուց չի կրնա եղնի։ Դիք ուղղակի սովորական բիզնես է, որ Հիսուսի ծննդյան անվան տակ մարդիկ գումարներ կաշխատին։ Տիրոջ օրհնությունը կհարստացնե մարդուն ու դրա հետ տրտմություն չի խառնե։ Հիշեք։ Եթե օրհնության կարիք ունիք, Տերը կօրհնէ, Տերը կհարստացնէ, Տերը կբարձրացնէ։ Սկանը որոշ ժամանակ ես պես եթերներով ուղիղ տեսանյութեր տեղադրելով հանդերձ կու գամ, մինչև որ Տերը թույլ տա, որ ես նորից եթերներ անցկացնեմ կամ խմբակներ։ Էն ինչ որ արդեն Աստված ձեզի տվել է, ուսել է, պարզապես մտեք ապաշխարության մեջ, որովհետև Աստված իր ականջը կփակե այն մարդկանց նկատմամբ, ովքեր իր օրենքը չեն ուզել լսեն։ Քննեք ամեն ինչը ու միակ ճշմարիտ բան որ կրնամ ձեզ ասեմ, իմ ասածներիս է մի վստահեք, քննեք անձամբ, հասկացեք, թե Նոր տարին որտեղից է ծնվել ու տոնեք այնպես, ինչ որ Տիրոջ կամքն է։ Ծնողը կրնայ իր երեխին էպե պատրաստե դնե դեմը, բայց երեխի տեղը չի կրնայ ուտե։ Այսօր Աստված ձեզի բավականին կերակուրներ պատրաստեց իմ միջոցովս ու կոչ կենէ։ Քննեք Տիրոջ կամքը, որն է բարին, հաճելին ու կատարյալը։ Իմ ժողովուրդս բնաջինջ եղավ գիտություն չունենալու պատճառով։ Եթե դու այսօր չգիտես, կրնաս սորվես։ Դե քեզի չի ազատե պարտականությունից։ Եթե վարորդը մեքենան կվարու օրենք չգիտե, դի չի նշանակի, որ չի տուգանվի, չգիտեր, թող սորվեր նոր նստեր ղեկին։ Դի կեղնեմ ես, դի կեղնես դու, ով կուզե եղնի։ Եթե դու այսօր կուզես Աստծո տված կյանքը վայելես, նախ սորվի Աստծո օրենքները կիրառել ու հնազանդվել։ Հիմի կհարցնեք, թե դու ինչ ըղկեն ես Նոր տարին ամեն օրվա պես։ Ես ոչ տոնածառ կդնեմ, ոչ տոնածառի խաղալիքներ կդնեմ, ես ինքս տարեթափ է վառել եմ, որովհետև ուսումնասիրել եմ ու գիտեմ ծագումը։ Ուրդից եկե, ոչ ձմեռ պապի նկարներ կզարկեմ դռանս, պատերիս, ոչ է ձմեռ պապի կդնեմ, որովհետև դիք ստություն ու կեղծիք է։ Իսկ դու ինչ ըղկեն ես։ Արդեն դու աղոթե ճիշտ իմացի ու էրա։ Էն ինչ որ ես կենեմ, ես չեմ պարտադրել քեզի։ Ուղղակի մտեք հնազանդության մեջ։ Սկանը, ժողովուրդ ջան, որ նոր կուզենայի ձեզ ասել, եթե հարցեր կունենաք, ինչ որ թեմաների հետ կապված, կրնաք ինձ զանգեք։ Հեռախոսահամարս է 098 95 00 71։ Իսկ եթե կան մարդիկ, որոնք որ կուզեն զոհաբերություններ են ու Տիրոջից են առել, նորից այդ համարին զանգեք։ Ես մինչև Աստծուց չիմանամ ձեր զոհաբերությունը Աստծուց է թե չէ, այդ ձեր զոհաբերություններն է։ Ես չեմ թողնի, որ ուղարկեք, որովհետև ձեզի մի բան եմ ասեմ, ձեր զոհաբերությունները ձեզի փրկության չի տանի։ Ավելի լավ է ցամաք հաց ուտենք, բայց Տիրոջ ներկայության մեջ, քան թե մեծ սեղան ճոխ դրված եղնի մեր առաջ ու Տիրոջ ներկայությունը չեղնի։ Պես որ դիգե զոհաբերությունների հետ կապված։ Զոհաբերություններն է պիտի եղնի Տիրոջից ու Տիրոջ առաջնորդության մեջ։ Սկանը ուղղակի ձեր հարաբերությունները ամրացրեք Աստծու հետ։ ոչ թե ձեր ուժը, էներգիան, ժամանակը տրամադրեք նոր զարմացնելու, պարկերի տակ ընկնելու ու ճգնելու, որ դիվական տոն տոնեք, այլ պարզապես ժամանակ տրամադրեք, որ ձեր մեղքերը ճանչեք, որ փրկություն ունենաք ու անեծքի նկատմամբ էլ ձեր դռները փակվեն։ Սկանը, սիրելիներ, նայեք, տեսեք, թե որտեղ եք թերացել, ինչի համար այսօր Տերը ձեզի հետ այս թեմայի շուրջ խոսաց, ու ապաշխարեք ու պարզապես ճանաչեք ճշմարտությունը, որովհետև հեչ մարդ ձեզի չի կրնա ազատել, եթե դուք ինքներդ չուզենաք ազատվեք։